Օգոստոսի 15-ին և 16-ին Կոտայքի մարզի Գետամեժ գյուղում կանցկացվի Riverfest երաժշտական փառատոնը։ 17 ժամբացության հնչելու է տարբեր ոճերի միայն կենթանի երաժշտություն։ Փառատոնից ստացված հասույթը կազմակերպիչները տրամադրելու են Գետամեջի միակ դպրոցի նորոգմանը։ Նախաձեռնությունը ամերիկահայ Սարո Հասասյանինն է, որը 10 տարի բնակվում է Գետամեջում։ The Beautified Project Rock խմբի հիմնադիր Անդրե Սիմոնյանն ասում է, որ այս ձեռնարկով փորձում են քաջալերել մարդկանց, որ օգտագործեն արվեստը նաև սոցիալական բարեփոխումների համար։ Գետամեջ հասնելու համար նախատեսված են փոխադրամիջոցներ, կա գիշերակացի հնարավորություն։ Փառատոնն անցկացվում է երկրորդ անգամ, առաջինն ավելի փոքր էր, շուրջ 350 մարդ մասնակցեց։ Ստացված գումարով հնարավոր եղավ վերանորոգել միայն մեկ դասարան։ Այս տարի փառատոնն ընդլայնվել է, ավելացել է մասնակից երաժիշների թիվը։ Կազմակերպիչներն ակնկալում են այս համերգից հետո փոխել դպրոցի պատուհանները։ Նպատակն է կատարել սոցիալական բարեփոխումներ արվեստի միջոցով և զարգացնել կենդանի երաժշտությունը Հայաստանում։ Այնտեղ լինելու են վրաններ, այնտեղ լինելու է շատ լավ ուտելիք, լինելու է խմելիքներ։ Քանի որ Գետամեջը, ուզում ենք, որ Գետամեջի դպրոցը մենք վերանորոգենք, դրանից հետո արդեն մենք կնայենք Հայաստանում ուրիշ ինչ ծրագրեր կան, որ կարողանանք երաժշտության ու փառատոնի միջոցով աջակցել։